Շարունակում ենք նոր կոմենտը։ Մինչ հաջորդ համարին անցնելը ինձ ուղղակի շատ է հետաքրքրում։ Կա դահլիճում մարդ, որը երբեք չի շփոթվել։ Երբեք չի շփոթվել այդ մարդով, այդ սուրբը թո ձեռը բարձրացնի։ Չկա բնականաբար, որովհետև գոնե մեկ անգամ կյանքում, բայց մենք շփոթվում ենք։ Օրինակ մարդ կա շփոթվում է, ինքն էլ է ուզում շաքարավազ ներմուծի Հայաստան։ Չգիտեմ ճիշտ ասած մարմնի որ մասով այդ մարդը մտածում, բայց կան այդպես մարդիկ։ Եկեք պատկերացնենք, թե ինչպես երեք հոգի գողություն անելու նպատակով իհարկե Բաղրամյան 24 շենքի փոխարեն հայտնվում են նախագահի նստավայրում։ Այսինքն շփոթում են Բաղրամյան 24-26-ի հետ։ Իրենք էլ պատկերացում չունենալով ուղղակի այդ պահին որտեղ են գտնվում, եւ այսպես դեպք նախագահի նստավայրում դիմավորեք։ Մեգո կամած շուխուր միալա։ Աղբերը մի էսի շտունա։ Էսի նա, էսի մետ դասախոսի տունա։ Գոնե կաշարակեր դասախոսը լնի, թե չէ մեր ստե գալի իմաս չի ունեն, աղբեր։ Աղբեր, մեկը դնոսը վարը կնգե։ Հեսա։ Դու ես դարակ տրում նայի, մենք նանք տենանք հետվիշկա։ Ել հետվը տենանք իշկա։ Աղբեր հլ եկի կնգեր։ Արանգեր, Երևան Սիթիի 100% անոտ զեղչի քարտ աղբեր։ Սա ասելի 100% անոտ աղբեր։ Հել է մի ռոպե, զենյա, էլի 100% անոտ զեղչի քարտ։ Ի՞նչ, պետակ, 100% անոտ քարտ։ Աղբեր, իմ այս մարդը բեսամտ հարգված է։ Ո՞մ է պետք որ հարգված է դա քյասի բայ աղբեր։ Ինչ իմացար որ քյասի բա։ Որ քյասի չներես կա զեղչի քարտը ի՞նչ էր անեմ։ Արա էլի քո ապուշն ավոտքով սխալ տուն մը տանկարա։ Ավելի լավ չէր թե ինք Ծառուկյանի Ժիբիլանոցը թալանենք, բրծնենք այ աղբեր։ Արա գեժմելես է Ժիբիլանոցի ախրանայի ու կամերիկի միջով ո՞նց էին կանցնելու։ Աղբեր, դες թե տանելու բան չկա, հորոսանը բգո քերեք երլենք այ աղբեր։ Սպասերը ու՞ր ելնենք։ Նոր եք մտես տունը։ Հո դատակ ձեռով չեն գնալու։ Հələմ է դու շատ ինա իստե, հաստատ մի բան կա, ես ընդ էլ ոչ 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 Ստուն լստե։ Այլ է կարտը տեսի չէ մեջը գրաց։ Հը նախագահ Սերժ Սարգսյանին, քաղաքացի Հրանուշ Հակոբյանից։ Պարոն նախագահ, հաշվի առնելով, որ բոլոր նախարարական պաշտոններս զբաղված են, իսկ իմ երազանքն է լինել նախարար, խնդրում եմ ինձ համար ստեղծել մի նոր նախարարություն։ Խոսքի Սփյուռքի նախարարություն։ Ու ինչ ես մի դիմումից դու նենց եզրակացություն ես անում, որ եսի նախագահի կաբինետն է։ Ոչ իմենակ այդ դիմումը բայես։ Էդ ինչա։ Շախպոտի ինքնուսույց, ապետ ջան։ Ոնց ախպեր։ Հիմա դուք ուզում եք ասեք, որ մենք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կաբինետում ենք, արա գիտեք մեզ դրա համար ի՞նչ կանեն։ Արա գիտեք մեզ ո՞նց կանեն։ Արա էդի հեշ, գիտեք է ձեր ինչից ու ոնցից մեզ իշքան կարեն։ Կաշվանք աղբեր, ավելի շուտ դրանք էլ, աշուտ գել բգո։ Աղբեր էլ հետ եկեք, եթե մինչև մի չեն բռնի, ուրեմն չեն էլ բռնի, համ էլ ամեն մարդու բաղջի վիճակ վիրա նախագահի կաբինետում հայտնվի, սեն շուտ ուզում եք թռնեք արա։ Իմ ինչ ես առաջարկում, ու ես խեղճ մարդուն չեն թալանելու։ Արա ով ասում թալանեք, պրոստո նայենք։ Լավ մնաս։ Ախպեր, բայց մենք թափով ենք։ Հա, խոսքի ես ինձ սոտվի, աչքիս ես նախագահի սոտվին ահ։ Դες բլակնոտում ի՞նչ կա։ Ապա շատ այդ արքիր բաներ կան, բայց ամենահետաքրքիրը ես ա։ Ռոբերտ Տուն, Ռոբերտ Սոտվի, Ռոբերտ Ծաղկաձոր։ Էլ։ Էլ Լևոն Տուն, Լևոն Սոտվի, Լևոն Հերացիր։ Ուրիշ։ Ուրիշ։
Թումանյանի շաուրմա։ Երկու հատ չկարտացած SMS կա։ Հələ դուստ է։ Էս մեկը վարչապետից է։ Բաժանորդը խնդրում է զանգարել ձեզ։ Էս մեկն է Ռուսաստանից է։ Հարգելի բաժանորդ, խնդրում ենք մարել անցած տարվա պարտքերը, այլապես Հայաստանը կանջատվի։ Ռուսաստանից։ Շնորհակալություն մեր ծառայություններից օգտվելու համար։ Ախբերացիոն, այսինքն քելենք էլի հորոսանը սիրտս լավ բան չի զգում, կբռնեն։ Ուր ելենք այդ ցավը տանեմ։ Էսի տենում ես ինչա։ Ինչա որ։ Նախագահական պեչատն է։ Ի՞նչ անենք ախբեր։ Արա ո՞նց ինչ անենք։ Ինչ ուզենք եթե կարան կանենք, չես ճագում։ Արա լավ բան ասա։ Так, հիմա ամեն մեկը թղթի վրա գրում ով ինչա ուզում ու տալիս է ինձ։ Սկզբի համար մի հատ են Հրանուշ Հակոբյանի դիմը դուստ է։ Ինքը լավ կնի, կայլան հասնում է։ Ախպեր։ Հաստատել։ Հիմա անցանք մեր գործերին։ Տղես ընդումավի ինստիտուտ։ Գերազանցի կավարտեց։ Ամուստացավ 100 տաղ չկա հետ։ Ունեցավ 2 հատ երեխա։ 2-ն էլ տղա։ Ընդումավ լավ աշխատանքի տամոշնյում, վերջում եմ մի հատ գժական տեղ թող մախում։ Ես չո։ Կենգաս համար մի հատ շուբա։ Լվացքի մեքենա։ Խալադելնիկ։ Ճանապարհորդություն և ուշադրություն ավտոմոբիլ։ Ուր ես գնում, արա։ Ես մի հատ մտնեմ զուգարանգամ էլ չեմ դիմանում։ Արա գցա։ Ես աշկի սալաբուլա էր ու գիտես, լտուստ է։ Ես լտուստ է դեպին։ Հասկացա, ես ո՞նց ես խոսում գեներալ գնդապետ Աշոտի հետ։ Ելա բա դու ո՞նց ես խոսում նախարար բգոյի հետ։ Տղի կարոնց ես մի հատ կարևոր բան ասեմ։ Արա դե սուրս մելա թող խոսանք մի երկու բառայ ազգային փոքրա մարմնություն։ Լսի բգո, մենք մեզ որ նախարար նշանակենք, կբռնենք այդ նախարարները քիչ են։ Այնպես բանպես մեզ պետք է նշանակենք, որ շատ են, չջոգնենք։ Ճիշտ ես ասում ախպեր, իսկ այդ քո ասած ազգային ժողովի պատգամավորն է։ Ճոգմես դրանից շատ կա, քառնում են կոպշին, երկոքի ավել երկոքի պակաս հաստատ չեն ջոգի։ Որ բաբշե չջոգեն, արի հանրապետականից լինեն։ Ախպեր, ահա դու ես ազգային ժողովի պատգամավոր, ես եմ։ Բա ինչ օրենք մտածենք մեր համար լավ լինի։ Ասեմ։ Խոսքի ես գործարան ունենամ, ու դրա հոսանքի փողը բաբշե չտամ։ Հա, դե ուրեմն արի ես էլ Հայաստան ապրանք ներմուծեմ ու դրա մաքսը չմուծեմ։ Ավելի լավ բան քեզ ասեմ, արի մենակ դու այդ ապրանքը ներմուծի Հայաստան, հա։ Հա, դե ուրեմն դու էլ արի այդ ապրանքի ֆալշը սարքի։ Ջոգի, ջոգի ինչ ասի։ 5 րոպեում գործերս ոչ դժվար հաղթել ես։ Պապա Չնայած ինձ լա պատիժ հասնում որ ես ամեն ինչը տեսնում եմ ու ձեր չեմ արվում։ Կակայա։ Հələ դու մեռած ես։ Մեռած ես։ Ահա։